Ողջույն։ Այս դասին եկեք ավելի խորը նայենք մեր կորստի ֆունկցիային, երբ որ ընդհանուր դեպքում, երբ որ թեթա 0-ն 0 չէ։ Պարամետրերից մեկը 0 չէ։ Ինչպես նախորդում նայել էինք բարձրացվածում, մեր թեթա 0-ն հավասար է 0։ Միշենք, որ հիպոթեզը գծային ֆունկցիա էր, ուներ այսպիսի տեսքը, թեթա 0-ն և թեթա 1-ը մեր պարամետրներն էին, և կորստի ֆունկցիան ուներ հետևյալ տեսքը. Վերցնում էր հիպոթեզը, տարբեր մեր ունեցած հավաքածուի կետերի վրա հաշվում էր, ուսուցման հավաքածուի վրա հաշվում էր իր արժեքը և տեսնում էր ինչքան է հեռու եղած ուսուցման հավաքածուի Y արժեքից, և քառակուսի էր բարձրացնում և գումարում էր իրար և միջինացնում, և մեր նպատակն էր գտնել այն թետա 0 և թետա 1-ը, որպեսզի այս ֆունկցիան, կորստի ֆունկցիան, ընդունի իր մինիմալ արժեքը։ Պաստորեն, նախորդ դասին, երբ որ մենք նայում էինք մեր հիպոթեզը, թետա 0-ն հավասար է 0, այսինքն մեր բոլոր գծերը անցնում էին այս 0 կետով, և ինչ-որ անկյուն կարող էին բռնել, ասենք x առանցքի հետ։ Իսկ հիմա նայում ենք ավելի ընդհանուր դեպք, երբ որ գծային ֆունկցիան կարող է նաև չանցնել այս 0 կետով ընդհանուր դեպքում, և հիշենք, որ երբ որ հիպոթեզը թետա 0-ն մեր հավասար էր 0, ապա մենք ունենում էինք մեր կորստի ֆունկցիան մոտարապես այսպիսի տեսք, ինչ-որ բաժակի նման տեսքեր ունենում, և այստեղ բաժակի ամենացածր հատվածում ընդունում էր իր մինիմալ արժեքը, որտեղ ստեղ թետա 1-ն է, ստեղ ֆունկցիա է թետա 1-ից։ Ընդհանուր դեպքում, երբ որ թետա 0-ն հավասար չէ 0-ի, ենթադրենք, նա ունի հետևյալ տեսքը, ինչ-որ 50-ի է հավասար թետա 0-ն և 0.06-ի է հավասար թետա 1-ը, այն դեպքում գիծը, hx-ը մեր հիպոթեզ ունի հետևյալ տեսքը, և պարզվում է, որ այս դեպքում նա նույնպես ունի բաժակի նման տեսք, բայց արդեն պատկերվում է ավելի եռաչափ տարածքում, քանի որ ունենք թետա 0, թետա 1 առանցքները, և մեզ պետք է հաշվել G ֆունկցիայի արժեքը թետա 0 և տարբեր թետա 1-երի դեպքում։ Մոտավորապես ստացվում է այսպիսի պատկեր, այսինքն մի առանցքը համապատասխանում է թետա 0-ին, մի առանցքը համապատասխանում է թետա 1-ին, և ուղղահայաց առանցքը համապատասխանում է ֆունկցիայի, կորստի ֆունկցիայի արժեքին։ Այսինքն մեր կորստի ֆունկցիան ունի էլի բաժակի տեսք, և եթե փորձենք, ասենք, նկարել, այսենց, եթե ուղակներ վերցնենք, քիչ լավ չեմ նկարում, բայց ուսամ կհասկանաք միտքը, որ եթե կենտրոնից նույն հեռավորության վրա են, ապա նրանք, եթե իջացնենք գծեր ուղայած, ապա դրանք նույն արժեք ունեն, նույն կորստի ֆունկցիայի արժեք ունեն, այսինքն և այս թետա 1, թետա 0-ի արժեքի դեպքում, և այս, մենք ունենում ենք, և բոլոր այս հատվածիք ունենանք նույն կորստի ֆունկցիայի արժեք,
այս ավելի ներս օղակի վրա գտնվող կետերի կորստի ֆունկցիայի արժեքը ավելի ցածր է, ավելի փոքր է, քանի որ նա ավելի մոտ է գտնվում հորիզոնական մեր հարթությանը։ Այսինքն մենք ավելի ենք մոտենում գտնում մեր նպատակին, մեր նպատակն է գտնել այնպիսի թետա 0 թետա 1-եր, որի դեպքում այս ֆունկցիան ընդունում է մինիմալ արժեք։ Որպեսզի այդպիսի բարդ նկարներ չնկարենք, եռաչափ գույություն ունի այսպես կոչված ուրվագծային պատկերներ, որը կոչվում է անգլերենով contour plot, contour figure-ներ, և մոտավորապես նույն բանն է փորձում արտահայտել ինչ-որ եռաչափը, այսինքն ունենք ես theta 0 և theta 1 մեր պարամետրները, և այստեղ ունենք կոնտուրներ, կայև կարող ենք պատկերացնել, որ եթե ընդհատ ասենք քիչ է, այսպես կոնտուրը, եւ ինքը նույն գույնի է, ապա այդ գույնի վրա գտնվող բոլոր կետերի համար մեր կորստի ֆունկցիան ունի նույն արժեքը։ Այսինքն, եթե վերցնենք կետ սա, ասենք սա, եւ ասենք սա, բոլորը գտնվում են նույն այս կորի վրա, եւ հետեւաբար ունեն նույն արժեքը։ Այստեղ իրականում շատ խիտ լցված է, այսինքն տարածքներ իրականում չկա, բայց այսպես նկարված է, որպեսզի ավելի լավ պատկերացնենք։ Հիմա կոնկրետ այս դեպքում մի հատ ինչ որ կետ եթե վերցնենք այստեղից, փաստորեն ունի թեթա 0 և թեթա 1-ը ինչ որ արժեքներ, և դա համապատասխանում է մեր մի հիպոթեզի։ Կոնկրետ այս դեպքում համապատասխանում է այս հիպոթեզին, որը այդքան էլ լավ հիպոթեզ չի։ Ինչի լավ հիպոթեզ չի, որովհետև մեր կետերը նայեք ինչպես են բաշխված մեր ուսուցման հավաքածուն, այսինքն եթե վերցնենք հեռավորությունը, իրականում հեռավորությունը ուղղահայաց հանձնվում, այսպես պետք է վերցնենք, եթե վերցնենք հեռավորությունները, գումարենք, կտեսնենք, որ ինչքան մեծ թիվ է ստացվում մեր կորստի ֆունկցիան։ Եկ մեկ այլ օրինակ նայենք, օրինակ այս դեպքում այս կարմիր կետը համապատասխանում է այս ուղիղ գծին, որը մի քիչ ավելի մոտիկանում է կենտրոնին, այստեղ, և ավելի լավ է, ավելի փոքր կորստի կհանգեցնի, բայց դեռ այդքան իդեալական չի։ Եթե նայենք այստեղ, արդեն համարյան կենտրոնն ենք, և տեսնում ենք, որ ինչքան ավելի կետերը ավելի մոտ են բաշված մեր գծին։ Հուսամ 4 չափով օգտակար էր, շատ ձեզ չշփոթեցրեցի։ Փաստորեն մեզ պետք է էֆեկտիվ ձևով կարողանալ գտնել այդ թետա 0 և 1-ը, մեր պարամետրերը, որպեսզի կարողանանք հասնել կորուստի համար մինիմալ արժեքի։ Պետք է մյուս դասին կտեսնենք, թե ինչպես կարելի է էֆեկտիվ ձևով, օպտիմալ ձևով հաշվել այդ թետա 0 և թետա 1-ը։ Չեն կարող բոլոր հնարավոր տարբերակները նայել, այլ պետք է մի քիչ ավելի խելացի ձև մտածենք, որի մասին կխոսենք մյուս դասին։